George, am vor mecanicul de gală să încurcăm. Țana pară băt să încurcă oranul hangis Thailand. Hangis mătunie. Ce ce? Harut unde cară câmi? Ha, urmă George, mi poker cap capul cătreci vor te gosti canuțan iet. Am bătangut să încep ca vor tăcșnei. Urmă este șarunacuma daștăcneri kefe daștăcneri. Մենք սպասում ենք վարչապետի այցին, կլինեն այստեղ, կարծում եմ, մի քանի րոպեից, արդեն ժամանակն է, կասկածանք կար, որ ինչ-որ ուրիշ մուտքով վարչապետը արդեն մտել է, բայց հասկացանք, իմացանք, որ դա այդպես չի, այստեղ սենց բան կա, Ժորժ ջան, պետք է իմանալ, որ հիմա հետևում են ինձ, ասենք, ոչ միայն հայերը, այլ դաշտակներն են հետևում, ու մտնում են ներս, ունդեղ գրում են, բայց ընդեղից հենց է ցույցից են հետևում, ունդեղից գորում են, ասենք իմ ազգանունն էլ են գորում, դավաճան, չգիտեմ ինչ, մի խոսքով, հետևում են, շատ բաներ կա, որ ես ասում եմ, և այդպես է պետ, որ ասեն, այսինքն հասկանալ է պետ, դաշտակա, ինչ ասում ես, լսում ընդունում է, հասկանում եք, բայց վերջին հաշվով մենք ստեղ ենք, սպասում ենք մեր երկրի ներկայացուցիչներին, ժողովուրդը մի մարդու նման ստեղ կանգնած են, լավ մարդիկ, ամեն ինչ է կոնտրոլի տակ, պրոբլեմ չկա։ Այս մասն էլ ասեմ, Ժորժ ջան, սա հասկանալ է պետք։ Հասկանում եք, Հոլանդիայում ես շատ մարդկանց եմ հանդիպել, ոչ բոլորն են Նիկոլական, ես ընկերներ ունեմ, նա ինձ ասում է, այդպես ջան, Նիկոլը թուլ է, պիտի գնա, հասկանում ես, դա այդ մարդու կարծիքն է, ես չեմ ընդունում դա, բայց հարգում եմ իր կարծիքը, բայց այդ մարդը երբեք չի գա, ասենք սենց շիշ նետի կամ ինչ-որ բան անի, դա որովհետև մարդ տեսակ կա, հասկանում է, որ որոշ բաներ կա կարելի է, որոշ բաներ կա չի կարելի, կարծիք կա եւ այլն եւ այլն, ես գիտեմ, որ այս մասը մի փոքր խեղաթյուրվել է Հայաստանում էլ, Նիկոլը վախենում է գամեզնից, լսում եք, ուրեմն որոշ բաներ կա, որ ասենք չի կարելի այդ սահմանը անցնել, ես իմ եթերներում ասել եմ, եղբայրը քվոր հետ կռիվանի, քուրը աղբոր հետ, հոր հետ, մոր հետ, ասենք իրար մորթ են, որ ինչա մեկը Նիկոլական է, այն մեկը ՀՀԿ-ի, դա չի ընդունելի չի, չեք կարողանում քաղաքականությունով զբաղվել, մի զբաղվել, իսկ այս խումբը ընդեղ կանգնած, քաղաքականությունը խառնել է ընտանիքը, հայրենասիրությունը իրանց մտածելակերպը, սա խառնել է իրար ու ասում ենք միակ հայրն է, սա օֆիշալ եմ ասում, սրանց մեջ մարդիկ կան, հայ ժողովրդի 90%-ին հուրը կտան, բառացի հուրը կտան, որովհետև իրանց կողը կանգնած չան, սրանք մնա ասեն մենք 100 հազարով Հայաստանը ավելի լավ կպայենք, քան 10 միլիոն հայով, մնացածին բարի կտան, այս կան այդպիսիներ, Ժորժ ջան, իսկապես կան, դա ցավալի է, տեսեք իմ հայացողությունը ուրիշ է, նույնիսկ սրանք, տեսեք ինձ ուշուց տվեցին, ինձ ընդեղ ասեմ, ես նույնիսկ ասում եմ, դարձի եք, շուն եք, գել եք, հաճում եք, հայ եք, այսինքն ես չի կարա տենց լինի, որ ես փողոցում գնամ, չէ՞, սենց այս դաշտակներումս մեկը ընկնի, ինձ ասեք թուլա, բայց ես ձեռը կբռնեմ, կբարձրացնեմ, մարդ է, բայց ճիշտ չի, Ժորժ ջան, նա որ սրանք անում են, իսկապես ճիշտ չի, ես համաձայն չեմ, ստեղ ուրիշ շահեր կա, Հայաստանի հայի շահնա, Հայաստանի հանրապետության շահնա, քանդում են իրանց շահերի համար, իրանց սուտ իդեալների համար, երբ հետները խոսում ես, ասում ես Եգիպտոսից Բաքու Հայաստան, հա, քել արելի, ասենք լավ էլի մտածի, բայց ես դուրս ես գալի փողոց ու չանա, ես այսպես պիտի դիմավոր ենք էլ, իմի չայլոց, ստեղ մի հատ նրբություն կա, իրանք քաղաքապետարանից թույլատվություն են հարցրել, և այստեղ եկել են, ցույց են անում, այսինքն օրենքի շրջանակներում, մենք այստեղ ենք, առանց ոչ մի թույլատվության մենք հավաք չենք անում, ինդիվիդուալ եկել ենք, այդ դրա մեջ է տարբերությունը, եթե ես հիմա գնամ ընդեղ ինչ-որ բաներ, գոռամ, նրանք ասելու են, եղբայր, ոստիկանությունը, դու ստեղ եկել ես, ինչ անես, որ ստեղ ցույց է, դու եկել ես սադրել ես, այդ տարբերությունը կա, դրա համար էլ մենք հիմա ստեղ լուր կմնանք, վարչապետը կգա, մենք կծափահարենք, ծափահարությունը ամենաբարձր մեր կողմից ցուցանիշն է, վարչապետին և նրա թիմին, որ հայ ժողովուրդը նրա սիրում հարգում է, ահա և ոստիկանները գալիս են, բերեք մենք միասին, առաջի ոստիկանը արդեն այցելեց, տեսեք բացում է ճանապարհը,
Եկել, վարճապես, եկել, հատավոր վարճապես է, ճան, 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 Նիկո, Նիկո, Varchapet, Nikol, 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 Varchapet, Aha եւ հայերը, aha եւ մեր մարդիկ, aha եւ Արարատ Միրզոյանը, aha եւ դեսպանը, բարով եկաք, պարոն դեսպան։ Արարատյանը, բարով եկաք։ Aha եւ մեր պատկան մարմինները, մենք հպարտ ենք ձեզանով, ժողովուրդ ջան։ Սպեք փոքրիկ բալիկին։ Մեր պատկան մարմինները, ժողովուրդ ջան, խնդրեմ։ Եկել են Հայաստանի համար պայքար տալու էստեղ, եկել են Հայաստանի համար ինչ-որ բան ստեղծելու։ Ահա պարոն Քերոբյանը, բարով եկաք, աստված ձեզ օրհնի, ձեզ եւ ձեր ընտանիքին, շատ լավ։ Սա մեր ժողովրդի կողմից ընտրված ժողովուրդն են, սրանք մերն են, ժողովուրդ ջան։ Նիկոլ եւ նրա թիմը, այո։ Ահա եւ վարչապետը։ Բարոյ վարչապետը, բարով եկաք։ Սիրում եմ ձեզ։ Աստված ձեզ օգնի։ Նիկոլ վարչապետ, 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 վարչապետ։ Ապրեք ժողովուրդ ջան, ապրեք, միշտ սատար Հայաստանի Հանրապետության լեգիտիմ ղեկավարությանը, անկոտրելի Նիկոլին, նրա թիմը, նրանք եկել են ստեղ Հայաստանի համար ինչ-որ բան անելու, տանելու, Հայաստանը պետքա բարգավաճի, բարեկեցիկ երկիր պիտի լինի։ Բարև ձեզ, ներս եք մտնում, համեցեք, անցեք, թողեք ժողովուրդ ջան։ Հայաստանի համար առաջին հերոստալիքը մենք ստեղ սատարում ենք պարոն Պաշինյանին։ Մենք սիրում ենք նրան։ Նա ժողովրդի կողմից է ընտրված։ Շնորհակալ եմ, որ եկել եք։ Բարով եք եկել։ Գորմը Նիկոլ վարչապետ խառնել էին։ Խառնել են, հա։ Հանրաստանը նայ, դրանը։ Բայց կան գորում է խառնում են, իրանք էլ չգիտեն։ Ինչ ունեք, որ Հայաստանում հարահավաքներ են անում, Արցախում ուզում են։ Ես կարող եմ մի բան ասել։ Հաճախորդներ ու ծուսաները պետք է մեր արխիվները հավաքի այդ հրապարակից եւ բոլորին ուղարկի Արցախ թողեցան գորան այնտեղ Արցախումներին Հայաստանին։ Ոչ թե պալատեկը շփեն գորան ու դա արքաման նորմտները հավաքան։ Շնորհակալ եմ ֆանգարը։ Ամոթ իրանց կերած կաթի։ Ես էլ կարող եմ ասել։ Իրանք սա թափտոբուկը իրանք մենակ իրանք հարցություն եմ կպատմում։ Բայց ոչ կոչել, բայց կոչելու է։ Ամոթվեք կոչել։ Դուք Հայաստանից եք, թե այստեղից եք։ Հայաստանից բարով եք եկել։ Իս որը լրացին։ Առաջինը, առաջին։ Բարով եք եկել։ Բարով եք եկել։ Ընդհանուր այս Միակ եւ միակ միմիայն դաշտակցական, ոչ թե դաշնակցական, դաշտակցականներն են եկել են սադրելու, բայց դուք տեսաք ժողովուրդը կանգնած է Հայաստանի Հանրապետության քաղաքացու կողքին, մեր համար իրոք եմ ասում, տարբերություն չկա, ում ժողովուրդը կընտրի, ընտրել է, մենք նրա կողքին ենք եւ Նիկոլ Անկոտրելին ընտրվել է ժողովրդի կողքին, մենք սատարում ենք, այո, մենք կանգնած ենք մեր ժողովրդի կողքին, Հայաստանի հայը պիտի բարեկեցիկ կյանքով ապրի, եկել են այստեղ, մտել է այստեղ, ցանկացած հայը հայանպաստ, հայամետ քայլեր է անում, այստեղ ինչ կա բղավելու, սրանք, ես ասում եմ, սրանք բացի Հայաստանը քանդելուց ուրիշ ոչ մի բան չեն կարող։ Դաշնակցականը երբեք այնքան ուժեղ չի, որ Հայաստանը փրկի ինչ-որ Հայաստանի համար բան անի, բայց այնքան կա, որ ապակառուցողական ձևով քայքայեն երկիրը, նժդեհին մի հատ ասենց ցիտեմ, որ իրանք էլ հասկանան։
սիրում արգում եմ ձեզ Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Այո, բոլորը սիրում ենք ձեզ։ Մնացեք այուն։ Ոչ բարի ճուղակ։ Ես իշեմ։ Ձեզ բարի օր, Աստված օրհնի։ Էդ է։ Եսեք ոստիկանությունը արդեն եկավ ստեղ, իրանք թողեցին մնացած այնտեղ։ Հիմա կգնանք, մի փոքր սպասենք, հիմա կգնանք, որովհետև արդեն ժամանակը եկել է, մենք եկանք ստեղ, մենք ցուցադրեցինք, որ մենք կանգնացենք մեր ժողովրդի կողքին, ոստիկանությունը կոնտրոլի տակ է եւ մենք հիմա մի գնալուց առաջ սպասեք ոստիկանության հետ, հիմա կկոորդինացնեմ ու հանգիստ կքայլենք կգնանք, օքեյ։ Հետո գալու ենք հետ։ Հետ գանք ի՞նչ անենք, չէ հետ չեն գալի։ Այսքանով կեզրափակենք։ Գնում ենք, մենք գնում ենք ինչ որ միտեղ մի շոր բան խմելու, խնդրեմ։ Գնում ենք, գնում ենք, մնանք ի՞նչ անենք, հետ ուներ մենք, հա։ Ժորժ ջան, ստեղ կարծիք կա, որ մնանք մի կես ժամ, կես ժամից դուրս է գալու, եթե, հա։ Այո, այո։ Եղանակը լավ է, բերեք մնանք, դուրս կգա կշփվենք մի քիչ իրար հետ։ Պայմանավորվեցին։ Ուրեմն մնանք, լավ եղանակա, Ժորժ ջան։ Ժորժ ջան, ուրեմն անկին եկավ այցելեց Հոլանդիայի Դենհաղ քաղաքում միջազգային հարաբերությունների ինստիտուտ, այստեղ դասախոսները, կարևոր մարդիկ, նախարարներից մարդկա ներսում, բոլորը ներկայ են, դեսպանատան ներկայացուցիչները նույնիսկ տարբեր երկրների, մենք ընդունեցինք մեր վարչապետին, մենք կսպասենք այստեղ մինչև վարչապետը վերջացնի, կճանապարհենք այստեղից եւ կգնանք տներով։ Հավատացեք, Ժորժ ջան, Նիկոլան Կոտրելին եւ նրա թիմը, նախարարները եւ բոլոր թիմը, ի միջայլոց կոմպլիմենտներ անվտանգությանը եւ այլն, իսկականից հրաշ տղեկ են, գործը լավ են անում։ Եկել են այստեղ մի նպատակ կա՝ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար կյանքը բարելավելու համար, ինվեստիցիաներ տանեն, ապահովություն, անվտանգություն, էկոնոմիա, սպորտ, կուլտուրա, տարբեր բնագավառներում։ Ժորժ ջան, սիրում հարգում եմ ձեզ եւ հպարտ եմ, որ ձեր մի մասնիկն եք։ Մնացեք բարով, միչեվ նորից կմիանանք։ Ժորժ ջան, մենք արդեն վերջն է այս միջոցառման։ Այստեղ Անկոտրելին ուսանողների եւ համալսարանի դասախոսների հետ խոսացել է, լեկցիան կարդացել է։ Մենք ես ինքս ներսում չեմ եղել, մերոնք ներսում չեն եղել, դրսում հանգի սպասել ենք լուր եւ օրենքների համապատասխան։ Դուք արդեն լսում եք, դաշտակները այնտեղ իրաց ճղում են։ Իմիջալոս, տեսեք որտեղ են դաշտակները։ Նրանք չեն երևում սկիտես, մենք այստեղ ենք։ Սա այդ շենքն է, սա հայ ժողովուրդն է, սա բալիկն է։ Իսկ նրանք չեն երևում, որովհետև չոլերում, ինչպես միշտ, ծառերի հետևում, միկրոֆոններով, որ ձայները լսվի, թե չէ չի լսվի, այնտեղից բան են անում, էլի փոդրը փոդրեն։ Ուրեմն մեքենաները եպ եկան, նրանք հարվածեցին շշերով, այդ պլաստմասե շշերով, դատարկ, մի քանի հոգի էլ ձու են շպրտել։ Իհարկե շփրտում ու փախնում են, որ ոստիկանությունը բան չանի, չտանի։ Ոստիկանությունը ցանկաց սադրանքին ով արեց, տանում է։ Այստեղ հիմա մենք սպասում ենք, մի փոքր համբերենք, տեսեք ժողովուրդը կանգնած է եւ սպասում ենք վարչապետի ուղևորության, այսինքն որ գնա, եւ վարչապետը գնա, մենք ուղևորվենք դեպի տուն։ Մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից եւ Հայաստանի համար ներմուծման ներկա էինք եւ հույսով եմ Անկրոդ Կոտրելին եւ նրա թիմը մի փոքր ողքեվորություն կարողացան ընդունել եւ հասկանան մեր կողմից, դա շատ կարեւոր է։ Ասում եք, սա Բրանի Ռովենի մեքենաներն են, որոնք գալիս են, շատ կարեւոր է, որովհետեւ իսկապես կարիք կա անհանգստանալու, որովհետեւ սա անհանգստա դրսրանք տերորիստական մի խմբակցություն են, որը ամեն ինչի ի վիճակի եւ դրանք դա ապացուցել են։ Հոկտեմբերի 27-ին արել դաշտակը սպանել ասպարապետին, մարտի 1-ին գալիս սրանք մասնակցել են ու միջև 2018 թվականին անում էին սպիտակ ցեղասպանություն են գործել սրանք,
հների հետ միասին, հիմա հների սրանք են մնացել ակտիվ, ու կոնկրետ ստեղ Հոլանդիայի սկզբան ասեմ, լսեք սրանք որ ակտիվացել են, Ժորժան, սրանց լապը գալիս էր Հայաստանից, ֆինանսավորվում են Հայաստանից, և Հայաստանից այդ լապը կտրվել է, այսինքն բարկացել են սրանք, դե բարկացել են բնականա, թող բարկանան ասենք, ապրել և թողենք թող ապրեն, մենք ստեղ մեր պատկան մարմինների կողքին, ոստիկանները ընդեղ են կանգնած, մեր մոտ չկա, այնտեղ շրջապատված են նրանք ոստիկաններով, զաբորներ են քաշել, են շներին ոնց են գցում ինչ-որ միտեղ, որ դուրս չգան, իրավունք չունեն ուղղակի այնտեղից դուրս գալու, այնտեղից կարող են հաչան, ահա Աշոտյանի անունն են կանչում, մի քիչ առաջ Ժորժան, այս մեր մոտի խումբը ինձ էր խնդում, չեք պատկերացնի, ուրեմն դաշտակներից մեկը խառնել էր, չէր հասկանում, գոռում էր Նիկոլ Վարչապետ, ես լուրջ եմ ասում, կադրերը կճարեմ, կտեղադրեմ, գոռացին մի քանի անգամ Նիկոլ Վարչապետ, բան հետո մեկ ասեց սխալ է գոռում, փոխեցին, ուրիշ բան սկսեցին գոռալ, մի խոսքով, շունը տիրոջը չի ճանաչում, այսինքն շները իրար չեն ճանաչում, հերակա ճանաչում են, բայց կայտարակ վիճակ, հիմա սպասում ենք Վարչապետի դուրս գալուն, որովհետև այստեղ տեսնում եք, մեքենաները արդեն պատրաստ են, ոստիկանությունը կանգնած է, հատուկ ծառայությունները այստեղ կանգնած են, իմիջիայլոց մենք ունենք աշխարհի ամենահզոր հատուկ ծառայություններից մեկը, և նրանք այստեղ այս բոլոր միջոցառումը հետևում են և աջակցում են, և նենց են անում, որ ապահով լինի, անվտանգ լինի, տեսեք, սա տարածքն է, սա ինստիտուտի շենքը, սա հասարակ հայ ժողովուրդը, ոստիկանություն և այլն, բալիկը մի քիչ հոգնել է լացում է, բայց դաշտակ չկա, մենակ դաշտակի ձենն է լսվում, միշտ եղել է այդպես, Ժողովուրդյան, միշտ եղել է այդպես, մենակ ձենով, ֆիզիկապես ոչ մի բան չէ, ասենք Հայաստանի համար ոչ մի բան չեն արել, մենակ կենացներ խմեն հայրենասիրական իրանց խնճույքներում, կազմակերպեն, սատրեն ինչ-որ բաներ անեն, ոչ մի նորմալ բան չենք տեսել ստեղ, հետո սենց մի բան կա Ժորժան, սրանք հասկանում եք 100 տարուց ավել, Եվրոպայում և Ամստերդամում սրանք արմատներ են գցել, այսինքն այն ժամանակ, որ այս հայրը, որ ստեղ կանգնած են, մեծամասնություն է այստեղին, գաղթել է Հայաստանի Սերժիկի Ռոբիկի տարիներին, կարող է Լևոնի ժամանակ է լինի, մարդիկ փախել են այդ ժամանակների, եկել են առանց ոչ մի բանի, զրոյից սկսել են, իսկ երբ սրանք եկել են, ստեղ կային հայ համայնքներ, այսինքն դաշտակները ստեղծել էին, դաշտակցական խմբեր, անունը դրել էին հայկական, որովհետև ուրիշ հայեր չկային, բայց հիմա կա արդեն հայություն, այս հայությունները ստեղ արդեն զարգացել են, որ ասում է էկոնոմիայի առումով, մտածելու առումով էլ արդեն ասեն լրիվ սառը դատողություն կա, հիմա այս մարդկանց երեխաները կրթվում են ստեղ, բարձրաստիճան պաշտոններ են ստանում և այլն և այլն, և չեն հանդուրժում ինչ-որ խմբի, որ գա ասի գիտեք ինչ կա, ես եմ ստեղ հայ համայնքը, ինչ-որ կուսակցություն, հայ համայնքի մեջ կարող է լինի դաշտա, կարող է լինի ԿՊ, կարող է լինի ոչ կուսակցական, կարող է Եհովա լինի, ամեն ինչ կարող է լինի, ժողովրդի մեջ լինում է, բայց չի կարող լինի դաշտակցական, ինչ-որ հայրենասիրական ժողովուրդ ներկայացնող ինչ-որ բան, հասկանում եք, ու այդ 100 տարվա մեջ, այդ վերջի 20-30 տարին փոփոխություն կամաց-կամաց եղել է, ու հիմա հասունացել է ժամանակն, որ սրանց էլ տեղ չտան, որտեղ տեղ չունեն սրանք, ոչ հայերի մոտ, ոչ էլ Եվրոպայում, հիմա սենց որ սրանք սենց կանգնած են, սա Եվրոպային չի համապատասխանում, բայց ստեղ ասել եմ ձեզ, կա սենց օրենք, ապրել և թողնել, որ ապրեն, այ, իրանք ապրում են իրանց ձևով, քաղաքապետի թույլատվության այդ զաբորի մեջ, շան նման, փակած, ոստիկաներով շրջապատված, իսկ և մենք հանդուրժում ենք, որովհետև սա է օրենքները, լսում եք, դեսպանին են բանանում, թուրք են անվանում, որը հետաքրքիր է, այն ժամանակ, որ ունեինք դեսպան, այս Բալայանից առաջ, շատ վատ դեսպանատուն ունեին, չաշխատող զսվում էին մարդիկ, սրանք շատ գոհ էին, սիրում էին, եկավ Բալայանը, մարդ, որը ասենք նիտրալ էր, ասենք չափազանց, սենց հների հետ տալու առնել չուներ, սրանց էլ ասենք ընդ ոչինչ, ու ասենք պատկան մարմինների առումով, երբ որ ընտրություններ եղավ հունիսին Հայաստանում, այս մարդը ասում է հայ ժողովուրդը ընդունել է, ես Հայաստանի դեսպանն եմ, սա վարչապետն է, ասենք համագործակցում է, ու որ նա համագործակցում է այդ մարդկանց հետ, համարում են թուրք կամ չեն ընդունում, հայտարարություն ուղարկում, Հայերջան դուխովը չկա հեռախոսի մեջ, Հայերջան դուխովը կա, բայց հեռախոսի մեջ մեջ հիմա կերկենք մի քիչ հետո, թող վարչապետը գա կերկենք, Նիկոլ Մտքոսկի դինը,
Bună dimineața. Ինչ միտիս։ Ստեղակի մենք արդեն զվարճանում ենք, զավեշ տալիա սրանց տեքստերը վերջացել է։ Ասենք սրանց ասածները իրան Ինչ Մի քիչ առաջ էլ տարբեր ազգերն ինչ ասացնում են, իրանց անունով խոսում են, թուրքերեն, մուրքերեն էլ են սրանք խոսում։ Ժանոչ ես եք, դաշտակնոց է։ Դե ուղղակի Ժորժան, ամենայն հարգանքով լուրջ եմ ասում, տեսեք ես դաշնակների հետ, ասենք շփում ունեցել եմ, ադեկվատ մարդիկ, ու կան այդ մարդիկ, որ այսպիսի բաներ չեն անում, հասկանում եք, նրանք դեմ են ասենք որոշ բաների, կողմ չեն, բայց երբեք այսպիսի հայտարարություն չեն անում, սա ուղղակի հայտարարություն է, ասենք մեքենաները եկան, ձվերով խփում են մեքենաներին, ոստիկաներ մի հատ խփեցին, դե չէին ուզում ոստ, բայց կպավ, ասենք հայտարարություն, ու այս հոլանդացիները չէ, տեսեք, սենց հասարակ մարդիկ զարմացած գնում են, չեն հասկանում ինչ է կատարվում, սենց բան չկա, Եսեք մեր մոտ սենց բան կա, Էրդոգանի սիրողներ կա, հակառակորդներ էլ կա, Էրդոգանը երբ որ գալիս է, գեր մեծամասնությունը գալիս է, բան ասում է մերն է, շունը գել է մերն է, արա սրանք լրիվ չեն հասկանում, որ ախր այստեղ էսի մի հոգի չի եկել, սա նախարարներով, թիմը, բոլորով եկել են, Հայաստանն է ներկայացնում, ասենք նրանք մերժում են Հայաստանը, հլա դրա լավը ո՞րն է։ Բանաստեղծություն են գրել, հլը նայեք, բանաստեղծության հերոսն էլ հիմա Հայաստանում է, քանդում է երկիրը, գնացել անդեղ քանդելու, հայտարար վիճակ, բայց մեծ հաշվով Ժորժան, հասկացեք, որ այն ծառերի հետևում ինչ-որ չոլերում, միշտ իրանք չոլերում պետք լինեն, այս նորմալ մարդիկ ստեղ կանգնած, ահա և ինստիտուտի դիմաց, մենք սատար ենք մեր պատկան մարմիններին, Հայաստանի Հանրապետությունը ներկայացնողներին և սպասում ենք, որպեսզի անկոտրելին դուրս գա և լքի շենքը, որովհետև հանդիպում ունի վարչապետի հետ Հոլանդիայի և այստեղից գնալու է այնտեղ։ Ահա հմեկն էլ այստեղ ներկայա, ներսի եղելությունը շատ ուժեղ կլուսաբանեն և կցուցադրեն իհարկե, լրագրողները ներկա են, դա շատ լավ է, Ժորժան, պետք է լուսաբանվի և ցուցադրվի, որպեսզի հասկանանք, թե ինչ է կատարվում։ Ասում ենք տարբեր երկրների ներկայացուցիչներ են, սրանք դեսպաններ են, աֆրիկական երկրների, արաբական, եվրոպական երկրներից տարբեր տեղից եկել են, մասնակցում են այս երևույթին, ու գիտեք որն այդ հետաքրքիրը, որ այս մարդիկ, ովքեր եկե մասնակցում են, սրանցել են դաշտակները, թուրք և դավաճան անվանում, այսինքն այդ մարդը, որ դեսպան այն ինչ-որ երկիր եկել աստեղ հրավիրել, ինչ կապ ունի, ասենք դաշտակի պայքարի կամ ինչ-որ թալանի հետ, ոչ մի պայքար, ոչ մի թալան չի կարող դա լոգիկայի մեջ բերի, հենց որ այստեղ ենք, դեռ սպասում ենք, մեգաֆոններից մեկը փշացել է իրանց, բացներս բերել է, թե ավելի քաղաքի ռոպեն ստանալու, հիմա սպասենք, վարչապետը պիտի որ արդեն դուրս գա, այո, այնտեղ արդեն նայում են, դուրսը տեսնեն ինչ է կատարվում, սա ուղղակի վտանգ չկա, Ժորժան, ընդհանրապես վտանգ չկա վարչապետին, ուղղակի բանի հասկանում եք, կադրերով դրսից եկած էլ կան, հոլանդական նկարում են ու ցուցադրելու են, որպես սպիսի բան է լինում, այսինքն իմեջի պրոբլեմ կա, որը շատ ցավալի է, բայց դրան մոտ է նկարվելու, մենք դրան մոտ ենք, և երբ վարչապետը գա, մեր դուք կլսեք, որ մենք այստեղ բոլորն են լսելու, դա, որ մենք այստեղ ենք, հենց որ հանգիստ ենք։ Ես կոմիտ են,
Ես մեկ դաշտակը խոսում է հայ ժողովրդից, սկուսակցությունը խոսում է ներկայացնելու հայ ժողովրդին, այ քեզի բան։ Ոնց որ ինչ որ մի հատ ԿՊ-յական հենի ասի հայ ժողովուրդը, չնայած ԿՊ-ն կարա ասի, որովհետև ամենամեծն են Հայաստանում, բայց էլի ես համաձայն չեմ։ Հայ ժողովրդի մեջ մտմգեր մեծամասնությունը այսպիսի թափթփուկներին չհասված, մնացածը բոլորը ժողովրդի մի մասնիկ են։ Թեկուզ են մարդիկ, ովքեր համաձայն չեն ղեկավարության հետ, կողմ չեն Նիկոլի, բայց ապակառուցողական չեն, երկիրը չեն վնասում, նրանց ես համարում եմ ժողովուրդ։ Ես բոլոր նրանք, ովքեր աշխատում են Հայաստանի դիմաց, Հայաստանի պետականության դիմաց, սպասիբա ռասի ամեն օր, նրանք ինչ ժողովուրդ։ Այն որ ասում է գողու ավազակներն ու թալանչիներն են ժողովուրդ, բայց ոնց է, եթե տենց լինի, ուրեմն ժողովրդավարություն չկա, չկա երկիր։ Նրանք իմ եթերը շատ լավ հիմա լսում են, ժողովուրդ ջան, եւ այնտեղից հիմա կգրեն էլ երևի, նրանք շատ լավ հասկանում են, որ մենք ստեղ ենք, ասենք իմ եթերներով նրանք հետևում են, թե ստեղ ինչ է կատարվում։ Հիմա այն դաշտում են, չոլերում կանգնած դաշակները հետևում են ինձ, բոլոր ձեզ այնտեղ կանգնածներին բարևներ, դաշտակներ, թող որ ձեր օրը բարին չլինի, որովհետև դուք բարի գործով չեք զբաղված։ Ես մեր վարչապետը, մեր ժողովրդի վարչապետը հիմա դուրս կգա եւ մենք վարչապետին մենք ընդունենք, այս դաշտակը փորձում էր նոր բալիկի վրա քայլեր, չթողեցին քնաթրի։ Եվ նրա այն փաստը, որ նրանք գիտեն, որ ես հիմա լայվ եմ անում, փորձում են գորան ու ձեն հանեն, որպեսզի ես լայվի մեջ լսվի նրանց անուն, բայց ես ձեզ ցուցադրում եմ, ժողովուրդ ջան, տեսեք, ոչ մեկ չկա ստեղ, ձայները գալիս են այն չոլերից, ծառերի հետևում չոլերա, եւ այնտեղ կանգնած են մի քանի տասնյակով, մեկը բղավում է միկրոֆոնով, մյուսը ոչխարի նման հետևում են, ահա թե ինչ է կատարվում ստեղ։ Տեսնում եք, Ալիևին են մեծարում։ Հասկանում եք, Ալիևին մեծարում են ստեղ, ասում են Նիկոլը լիզում է Ալիևի կոշիկները, հասկանում եք ինչ է կատարվում։ Ես որ ձեզ ասում եմ, սրանք Թուրքիայի պլանն են կատարում, Սփյուռքին կտրելու Հայաստանից եւ հայերից, այդ պլանն է առաջ տարվում, բայց նրանց մոտ դա չի ստացվելու։ Չի ստացվելու, որովհետև ժողովրդի գեր մեծամասնությունը, այդ ժողովուրդը Նիկոլան կոտրելու կողքին է, եւ մենք սատարում ենք Հայաստանի Հանրապետության պատկան մարմիններին եւ Հայաստանի Հանրապետության վարչապետին։ Եվ իհարկե ժողովրդի թույլատրությամբ։ Նորից ասեմ, բոլոր նրանց, ովքեր չեն լսել կամ հասկացողության խնդրեմ ունեն, ես իմ նման շատերը, մենք կաննած ենք Հայաստանի Հանրապետության պատկան մարմինների կողքին, այն պատկան մարմինների կողքին, որտեղ ժողովուրդը նրանց ընտրել է, լեգիտիմ պետականության կողքին։ Կլինի Լինգ Նիկոլ, կլինի Հրաչ, կլինի Մանուկ, անունը ազնվորությունը կապ չունի։ Ես միշտ ասել եմ, Նիկոլը ազնիվ մարդ է։ Ես Նիկոլին որպես մարդ ընդունում եմ, որպես վարչապետ ընդունում եմ, բայց ժողովուրդն է որոշում, ես չեմ ընդունում, ես չեմ որոշում։ Ժողովուրդը ում ընտրեց, ես այնտեղ կանգնելու եմ, որովհետև ես իմ հայ ժողովրդի կողքին եմ, ինչի՞ մասին է խոսքը։ Կուսակցություն, նույնիսկ կրոնական, չգիտեմ ինչ, իմ մոտ այդ հարցերով չգա։ Հայ ժողովուրդ, Հայաստանի հայ պիտի լավ ապրի։ Ես ընդհանրապես էքստրեմալ չեմ այդ հարցերում, ես ոչ նացիոնալիստ եմ, ոչ ինչ-որ, չգիտեմ, հայրենասերել, ասենք այդպես մեզ չեմ համարում ինձ, ես ուղղակի որպես մարդ ուզում եմ, որ հայ մարդը Հայաստանում լավ ապրի, բարեկեցիկ կյանքով ապրի, խաղաղ ապրի, պատերազմ չլինի, հզոր Հայաստան լինի, որ բոլոր հայերը, որը թափառվում են, 8 միլիոն հայ, 10 միլիոն մարդ թափառում է եվրոպաներով, ամերիկաներով, նույնիսկ գնաս Մոզամբիկ, ընդեղ էլ հայ կա, որ այդ բոլոր հայերը արդեն մտքի ծերում ունենան, որ Հայաստանը լավ է, գնանք ընդեղ ապրեն։ 5 միլիոն բնակչություն Հայաստանի համար։ Նիկոլ, վարչապետ, Նիկոլ։
Nicol, varchapet, Nicol, varchapet, Nicol, varchapet, Nicol, varchapet, Nicol, varchapet, Nicol, varchapet, Nicol, varchapet. Nederlands hoor, zegt hij dan. Oké, allemaal Nederlands? Ja. Oké, prima. Willen jullie een heel klein beetje die kant uit gaan? Dan komen zo meteen echt heel veel mensen. Dat is heel goed. Ja. Mogen we hem ook groeten als hij dat toestaat? Nou, ja, dat is aan hen, maar... Oké, dan gaan we even een stap naar achteren. Ze willen heel graag even op beeld, maar... Kom maar een beetje naar achteren, jongens. Even een klein beetje die kant uit. Mijn poker heet Alex Georgian. Nico, Varchapet, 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 Balikin, Balikin, Barum Varchapet, Saharash Balika. Ast was de zorti, parom varchapet. Ast was zorti, schnurakalen. Balikin, balikin. Darmotik balikin. Nikol varchapet, Nikol varchapet. Parom varchapet, maprek, ast was zorti. Balik, balik. Asfalt zorni. Aroshlinek, Ushenlinek, Parom Varchapet. Nikol, Ankotreli. Nikol, Varchapet. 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 Այո, եւ այսպիսով անկոտ եկավ, այցելեց, հայանը պաս գործունեություն արեց եւ հեռանումը, հաջողություն, պարոն վարչապետ, Աստված օրհնի, մենք ձեր կողքին ենք, Հայաստանի հայի կողքին ենք, լավ մնացեք. Չոլերում իհարկե դաշտակները դեռ կան, մենք կսպասենք վարչապետը կգնա, կուղեկցենք մինչև վերջ եւ կհեռանանք. Ոստիկանություն, անվտանգություն, բոլորը ներկա են. Ահա այն մեքենան, որտեղ Նիկոլ Վարչապետ, Նիկոլն է նստած, Նիկոլ Անկոտրելին, հզոր մարդ. Հաջողություն, պարոն վարչապետ, հայանպաս գործերով եղեք, Աստված օրհնի. Ահա, երբ վարչապետը գնում է, դաշտակը միանում է, ավտոբուսը կանգնացրել են դեմը, որ չհարվածեն, ինչ-որ պարագաներով. Ահա, եւ հեռացավ վարչապետը, իսկ դաշտակները չոլերից բղավում են, եւ մենք էլ կհեռանանք հիմա. Հարգելի Ժորջան, սա այցն էր մեր վարչապետի Հոլանդիա արտաքին հարաբերությունների ինստիտուտ միջազգային, մենք էստեղ էինք, ես էստեղից ուղի եթեր արեցի, ժամանակա գալու, ժամանակա գնալու, հիմա ժամանակն է գնալու տուն, գործերով զբաղվելու, Աստված ձեզ բոլորիդ օրհնի, սիրում հարգում եմ ձեզ, մնացեք բարով, միասնական. Նիկոլ վարչապետ, միայն նշանակ լեգիտիմ վարչապետն ամեն։ Նիկոլ ենք, ճան, Նիկոլ ճան։ Դաշտակ աղի ենք։ Այո։ Աստված ձեր հետ։